աղջիկ երեխաների հատկապես դաստիարակության մեջ հոր դերը։ Հոր դերն է, հայրը, ու էլի եմ ասում, հայրը այն չի, որ պետքա փողով ապահովի երեխային։ Մենք հիմա շատ ենք ամեն ինչ տարել փողին, հագուստին, ծնունդս նշենք, էս, չէ։ Գաբին բերեց, հասցրեց մի փուլի, որ մենք ամբողջությամբ պետքա պատրաստ լինենք ես ու իր հայրը, ու պետքա ընդունենք դա, որովհետև դա դժվար բան է, շատ դժվար բան է։ Էմիլը շատ սենց խորիմաստ բաներ էր ասում։ Վերջերս զրուցում ենք իրար հետ, մենք շատ ենք սիրում տենց նստել, մտածել, զրուցել, ասեց, բան ունի, մի հատ ձև ունի, սենց, կնիկ, այսի հա, կյանք ասա։ Ասում է, մարդիկ իրանց երեխուն ուղարկում են Գերմանիա, ուրախանում են։ Մենք մեր երեխուն աշխարհի ամենալավ տեղն ենք ուղարկել, մենք էլ պետք է ուրախանանք։ Եթե չլիներ այդ մեծ ուժը, ես սենց հրապարակումներ չէի կարող անել։ Չէի կարող։ Ես չէի կարա գիրք, ես իմ գիրքը իրա համար եմ գրել, ես իմ ամուսնուն եմ գրել, որ ես իմ նպատակն էր, որ Գաբի ծնունդը լինի ու հունվարի 26-ին ավարտեմ, չկարողացա, ու ավարտեցի հենց ամուսնուս ծննդյան օրը փետրվարի 25-ին, ու ստացվեց, որ իրա նվերն ա դա, որտեւ ես չէի գնալու այս տարի իրան նվեր գնեի։